մեր հանդիպումը դարտավետության առնչությամբ պայմանականորեն աննանենք անքյուն, անքյան խնդիրը։ Մենք դուրս բերեցինք մոտարարապես նախորդ մեր հերթական հանդիպումներում այդ ուղանկյան առիջացման այդպես միփը։ Այսօր այս առաջի սլայդում եկ տեսնում եք Դոմինիկ Պերոյի ուրեմն a République nationale, այսինքն Ֆրանսիայի ազգային գերդարանի համար արված ֆենքը Միթերանի ժամանակ Միթերանը այդպես հավաքնություններ Փարիզը ներկայացնելով որպես առնվազն Եվրոպայի մայրաքաղաք եւ այդպես իմպերիալ ճարտարապետության մի քանի ցոծեր թողեց, սա դրանից մեկն է եւ մեծ հետաքրող այս հարցը անկյան այստեղ ամենաուժեղ ձևով դրսեւորված է Ենթագաբար սրանք պետք է համարել, ուրեմն, անկյուններում իպերգիրկ խորհրդանշող, բայց դա այսպես գրական լիրիկա է, դատաբեդական տեսակետից, ուրեմն սա հենց անկյան կարևորությունը նշող Շենկա, որով այս մոնումենտալ կոմպլեքսի կերպարը ամիջապես, հա՞մ <polarization> ե հուղանկյան մեջ այս անկյուններ դրանք է սկզբունքային կետերն են որոնցով ֆիքսվում է այդ ֆորման, հա? Եվ Դոմինիկ Պերոն տալիսա գրাদারանին, որը դոմինիկյան tradition-երի վարնակությունն է, այստեղ հիմք դոմինիկյան միաբանության abandonույթն է, կառուցում է այս ուղանկյունը այս հիմնական կետերով։ Երևանում մենք ունենք հրաշալի անկյունային շենքեր, որոնք նշվում են Գեմплаմը համ ընդհանուր հatakagitsi քաղաքի եւ սա Երևանի դեմքը կազմող շենքերն դուք այստեղ տեսնեք Ձեզ այսնի Մազմանյան փողոց 36-37 թվականի շենքը, որ մինչեվ էսօր ցավոք ինչ-որ չի շահագործվում, Հովհանես Մարգարյանի 47 թվականի որը մեն իրականացրած է ժենք դիմի հանդիպակաց անկյունագծով դիմացանք։ Մի խոսքով ես այս ցանկ չեմ ուզում։ Շեմ ուղղակի ուզմեի դնել աշխարհի ուրիշ շենքերի կողքին, որpսի սովորաբար ներկայացումը հայկական վարչակազմություն առանձին իժգային ինչ-որ գործեր առանձին ես ուզում եմ ասեմ, այսպես բան չկա։ Եվ երբ որ իրար հետ ենք նայում, այնտեղ բազմահայկներ են, ինչ որ ունենք, եւ պետք է բարձրադառնում դրանց գնահատման а իմաստը օրինակ այստեղ դրունեմ դուդոկի հիրբերսոն ուրեմն Խաղաղապետարանը որը տեսնեք, ելի նույնիս անկյունում ունի իր акценտը հայտնի շենքա եւ եթե ցամ մատենք ասենք մեր Խաղաղապետարանի հետ, մեր Խաղաղապետարանի այդ акценտը ճարակը շենքի առանցկով է իհարկե, բայց որպես անկյուննա նշումա ուրեմն Գրիգոր Լուսավորիչի հետ դե պեկոնյակի գործողան գնացող այդ առանձքների անկյունը նորից անկյան խնդիրը այստեղ կանի վիլաներից մեկն է որ գեղել է անկյունները ուրեմն խողոված տեխնոլոգիզներով անշված շատ հստակ ծամ մերխոլդի թատրոնի այդպես պաթետիկ դինամիկ կոմպոզիցիան عاشովի առած նորից էլի անկյան դա համա այս շենքերը բոլորը իրանք ոնց որ առանձկների ընդերցման առանձկները տալիս են անկյունից։ Ե็บ սա ավանդույթ է, քաղաքաշինականն ասեն աշխարհով 1։ Խնդրեմ։ Ուրեմն նախորդ անգամ մենք խոսեցինք անկյունագծի մասին, անկյունագծի նկատի ունենալով ոչ միայն պլանում, այլ է վերտիկալ հարթության մեջ սկսացնելու կびց եւ նշեցի տադա օանդույի սպայտունային էսթետիկան շենքերի սանիչյանի մշակութային պալատնա տեսնում եք եւ հերանեկարում յակատում եւ հատակացի մեջ էս կենտրոնից ցածը կենտրոնից ներք կենտրոնից բայթող էս էսթետիկան համանման գործ վերջերս արված 2011 թվականին ուրեմն Bigi Harats Tirana-ում Ալբանիայի ազգային թատրոնի շենքն է նույն էլի սկզբունկով compositions-ի հարգանու մասը իր կտրվածքն է։ Այս esthetikais բացի մենք նախորդ անգամ խոսեցինք նաև կարուստողական այդ անկյունագծերի սկզբունքի մասին, այստեղ ներկայացված է I M P I, ուրեմն Հոնկոնգի այդ բանկը, Հայկնի, Չինաստանի բանկը եւ տեսեք պլաններում ինքը հենց անկնագսերով կտրավող այդ ցավալաշատ հիշող խողոգի պես արտահայտի միշենք։ Է, մինք, սկտրայից, հենք, մենք անկնագսի մասին երբ որ խոսում ենք, այս Սանդրոսը ասած է հենց Մելնիկովի շենքից այ նաեւ հողումներ անելով барокալ էպոխային, բայց մի բան ուզում եմ ասել, որ барокոն չունի այնց հատուիտ դիատարապետության բնակավարում անկյունագծով շարգացում դիագոնալ, բայց կերպարվեստում ունի շատ։ Տեսեք, օրինակ, սա Ռաֆայելի, ուրեմն Միկայել հրեշտակապետը դեմոնային սատանային ուրեմն ուրեմ ոչնչացնելու տեսարանը, երկարը վերտիկալով է հա համрья մի փոքր չունի իզակոնի անսնա որոժամնակ 1635, տեսեք 1518 1635 եւ կոմպոզիցիան արդեն Յուանո Ռենի կատարմանը արդեն՝ բանի անկյունագծայինն է։ Այս նույն բանը Ռենի ապակեներից ունենք մենք այս սկզբունքը, հա, անկյունագծից, անկյունագծից եւ դրան ուղղած այս ուղությունները, որ կոമ്പോզիցիոն հստակ սխեմայա, որով արվում է այս Աթլանտա եւ Հիպոմենես կոമ്പോզիցիան, հիմա ես իհսիմ ու Նյութին անդրադառնամ։ Այստեղ դրածը երկու հատ շատ տարածում գտած հայտնի պատկերներ՝ Լեոնարդոյի եւ Տինտորետոյի արած։ Լեոնարդոյի «Պարագայոմ» Քրիստոսը մեշերը եւ անկյունագծերը ուղում են դեպի գլխավոր այս ֆիգուրը որը շատ նման է Հայոց կագի շարժապետությանը 20-րդ դարի շարժապետության մեջ լույի կանի անկյունագծերի մեկնաբանությանը, որոնք կառուցողական սկզբունք են տալի ամբողջ կոմպոզիցային, այս դերն է կարները, կա։ Իսկ ինտորետոի պարագայում տեսնում եք անկյունագիծը չնայած Քրիստոսը էլի կենտրոնում ապակերի, բայց ա, սերանը դելվացա էսպես եւ դինամիկ շատ կոմպոզիցիա եթե համադրեք սրան հետ եւ չկա այս հաստատող պատկեր այստեղ շարժումը թվում է թե նույնիսկ Քրիստոսից քան կարեւոր չի որտեղ այս երկրորդական բերսոնաժներն են շատ ինչոր կարեւոր դեր ստանում սա բարոկոյա սա այն շերժանն է որ ես կաթոլիցիզմի գագաթը դիտա դիտապետության եվրոպայում ասենք արդեն անսելը Այստեղ հելիկանի համար ես ասացի որ անկյունագծերը ուրեմն կառուցողական սկզբունք են ունենք Աշտարակ Goldenberg-ը հաուսը կոչված որը 59-ն թիվը թվագրված եւ ինքը հայայարված է ուրեմն ուղագծի համակարգից այ բայց միևնույն ժամանակ սա էլի տրուհում չի, այս псиկոսոցիոլոգական սկզբունքը։ Նույնիսկ այս сайтն էդգերդերանի իր սկզբնա։ Այստեղ տեսնենք Ռուբենսի որոշ գործեր, որոնք այդ katastrofikas եմ թե հեղաշրջող, ասեմ, անկյունագծի թեման է барокալ ամենակարևոր ըղիս արգացումն է, է Քրիստոսին խաչելությունը հա ամբողջ բարընթաց եթե եվրոպական տրադիցիան է բարընթացը ուրեմն կոմպոզիցիա անկյունագծով այստեղ ունենք ահեղ դատաստանը ուրեմն համբարձման եւ գործաման տեսանը նորից անկյունագծով ռուբենսի ուրեմն սկսվում կն այդ բան։ Էստեղ դեպքը այն ինչի մասին ինքից որ սկսեցինք Մելնիկովի ուրեմն Բաբելոնը, որը ցիվիլիզացիոն է բլոկի Ուհանկյան, հա, կամ եթե այդ կուրտա ինջերտավեն ասենք Թեմպլի հատումնա անկյունագծով եւ ինչպես ասի ոչ միայն հատակագծում, այլեւ կատարվածքում սա այդ խեղող կամ գործանված կեղքված քաղաքակարության նշան կարող էին պայմանականորեն ասել եւ դրան զուգահեռ դադա անդոյի այդ եկեղեցին լույսի որը նույնպես հաтуմա այքեն նյութական միավորը պատը հաтуմա ծավալը եւ գդրում է իրան էլի դրամատիկ տենսեսերանա, այստեղ եթե վարընթաց շարժում էի ասում Մրմեսի Հակչերյանը, Հակիցյանը հակառակ դիագանալնա դեպի էլի համբարսմտանող այդ խանը։ Մի խոսքով, պատկերային մակարդակում барокոնն ունի սա, իսկ ճարտարապետության մեջ sense-ban չկա։ Հիշենք Լայբնից այդ իր դիոդիսիայով աստու արթարածման, այսպես ասած, այս, ֆորսը այս, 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 Եվ այլն, եւ չկա ճարտարապետության մեջ դա ամբողջությունը պահպանում են մինչեւ 10-րդ դարը, 20-րդ դարից սկիզբ եւ սանովա նոր սկսում անկյունագից ճարտարապետության մեջ որպես թեմա, ոչ թե ուղղակի որպես առանձ կ որպես թեմա։ Իմ անկյունի մասին ավանդական ճարտարապետության մեջ, տեսեք ի՞նչ է։ Այսա մեր երերուկի եկեղեցին, հա, հանդաճառերը ամերիկեի շիրակում եւ այստեղ մենք տեսնում ենք անկյունները նշված այդ անկյուններն են որոնք մոմբոչես կարույցի մեխն են եւ հետագա հայկական ճարտարապետյան ուրիշ գործերում բոլորին հայտնի մենք ունենք անկյունների ֆիքսում եւ սա what mean այսպես ասենք կոմպոզիցիոն հնար կա այլěn չարտագիտական սա տեկտոնիկ սկզբունքա որովհենց անկյուններն են կառուցվում ինք որովհետեվ քարիչ պատային այսպես կոչված կամ քարիչ հատակության դեպքում սեյսմիկ ուժը ամենակենտրոնացումը ունենում են անկյուններում եւ դրանք ամենախոցելի տեղերն են ու ուստի մենք ունենում ենք սա Կանզասարի եկղեցինա ասի անկյուններում Եብስանայինի կոմպլեքսյունների անկյուններում այս ուղանկյուն ցավալները, որոնք երբ որ գնում եք եկեցեք, ասենք շատ փոքրիկ սենյակներ են, չէ՞, եւ իպերֆունկցիոնալ բացատրությունը դա չի փրկում, որովհետեւ այդքան փոքրիկ սենյակում ինչ-որ բան դնելու խնդրից բացի, սա առաջի հերթին այդ տեկտոնիկ հարցնalություն, այսինքն շենքի կայունությունը ապահովող միավորներ են, հա՞։ Այստեղ ունենք սա ոչ միայն մելջատի հերոկի, այլև կարբլուզի, ա՝ Տուրմանին այդ հայտնի վախ քրիստոնեական կարուսիների սկզբունքն է։ Այս Տուրմանինում հիշում եք այստեղի աշխարհներից ող քիչ կա եւ այլ անկյունները շատ ընդ նշված են։ Այստեղ ավելի ուշ ժարգացումներն իտալական այ վերածան նի եւ барокոյի սկիզբ։ Սա լեոն բատիստա արբերտի սանտ 안դրեանա մաունտվարում։ Եթե մեր մոտ 4 անկյուններնա, իրանց մոտ այ ամեն մի այս մեկը այդպես մի միավոր է։ Այս ընանք, որոնք որոնց վրա հիմնվում է այս մեծ թաղը եւ ապա դրան երկար եկեցու, էլի իտալանը այս մեծ ակտիվ երկիրը իշեշատ եւ այդ սկզբունքը պահվում է որը մանդերով որոնք իր կողք դերված ես նեք նույն PC ֆունկցիա ունեն, ի վés մեղավանդատները, հա։ Կողքը սուրբ բանը Ներուսեն Քրիստոսի եկեղեցին է Հռոմում 16-րդ դար և էլի էս նույն սկզբունքով արված է։ Հիմա կարող ենք չթոթ թե ինչի է ես հանգարց 20-րդ դարը ճապոնիական ինչ որ կենսատանգեի հերոստանգերության շենքը դրե։ Ուրեմն, տեսեք, սա ճապոնյան դեպարտասեյսմիկ, ասենք, երկրաշարժերի ընտակը տեղանքը, և ուրեմն սյուները ինչպես տեսնում եք, այս ոնց որ այս էլեմենտի էս բազմանաթական հա ինքը սյունն էլի էս հորիզոնական էլեմենտներ է ֆերմա ասեմ, հետան ասեմ ու եմ։ Այս նույն էլեմենտներ այդ կրկնակի կամ 4 էլեմենտով արված ոչ թե պարզ սյուն, հա, քառակուսի, այլ էս նույն գրաֆարը 4 անկամ արված փոքրիկ եւ էս բոլորը որպես մի հատ էսպիսի էլեմենտա աշխատում, սա նույնն է, իհարկե, ասենք թե Եվ փիատ արտահայտի երբար ասացել ռուսական կերության համար մի մասը լից ունի այսինքն որպես ներո ֆունկցիա է լծված է մի մասը նույնիսկ դատարկ։ Ուրեմն ես ուզում եմ ասել որ անկախ եփոխայցման էս principle որը նույնն է ինչ որ էս մեր սկզբունքները միշանակում է ժամանակի şartավությանը։ Այստեղ ունենք նորմալ փոստերի ուրեմն կոմերց բանկը Ֆրանկֆորտում եւ այլ անկյուններում անկյունները նշանակորված են այս վերտիկալ կոմունիկացիաների համար հորաններ են եւ տեսնում եք, այլ ես որ ձեր կեչտամ, եսը մուք ուրեմն այս կոնստրուկցիան պահող այդ հանգույցներն են, են վերտիկալ։ Ասնենք։ Անկյունները հիմա այս եղել էլ նորից պատմական մի բան կա, ուրեմն առի պատի դեպքում անկյունակար հավස්կացողությունը կա չէ՞ մեր մոտ սիմբոլիկի իմաստով են օգտագործում անկյունակար իվանյան։ Էստեղ ուրեմն դա դարձած է արտահայտական թեմա, շեշտած է, արտահայտած է Նիկողայես Մուննացյանի ուրեմն Երևան հյուրանոցի շենքն որ է, որը Ստեփ Ռաֆայել Իսرائیլյանը շարունակել է։ Անկյուններում մենք ունենք այդ սկզբունքը, որ եթե անկյունակարերը դնում են այսպես, միուս շարքում այսպես, եւ դրա համար շարքը լինում է միառ երկար, մի հատ կարճ, ասենք ճակատի վրա, այսպես էս կա ունենում, իհարկե, այս շենքերում այդքան բարշի է ամենամի քար չի, բայց սկզբունքը պահված է, եւ նորից այդ էկտոնիկ այ այն ինչ, ինչի ինչի է ինչ էր սա Երևում ես, մսաղզում, պատան, մեջ, հաճաղ, ես ենց, մեջից, մեջից, են չեմ մասակզն պատքան որտեւ հիմա ժամանակից դիզայնի մեջ հաջախ տեսնենք ինչոր տես անհամություն բապի մեջից սվավի մեջից կարելի դուրս են գալիս այստեղ դա իմաստավորված է այնպես որ եթե քանի որ անկյունը ասի պատասխանատու հանգույցը շենքի համար իր այդ wrapperEl վարպետ, գլխավորwrapperEl-ներն էին սարկում անկյունակարերը տնանք չափով ավելի խոշոր հզոր էին քանտե լիցկը որը հետո սվաղում էր եւ այդ հզոր կարերը մնում էին սվաղից դուրս Եբսա արդեն դեկորացիվի մասը լե ստացել, բայց իր սկզբունքը աշխատող հենց դիդակտական սկզբունքն է։ Երբ որ պատահական պատեսկարեր դուս են հանում դու այդ ինձ սա կոնսոլ գեղական ինչ որ կարրուսի մեջ, որակի լավ չի սարկած, չէ, խեքսել են դուսը մնացել ու ցավալիա որ ես չի հասկացա։ Մի բան էլ եթե sense ինչ որ դիդակտիկ տոնով սկսեսի խոսել, մի բան էլ ասեմ սրա մասին, ուրեմն эս շենքը ու այմահյուսիս եւ պարտվությունը չարտապետենա որ ինք երբեք դուք հանցնելով այստեղ չեք մտածի որ սմակը ծտվեր օճակա բոլորը եթե արելի բացակայությունը լուսիս ծտվերի բացակայությունը կոմպենսացվում է այդ գույնի կիրառմամբ այս մարջանագույն հա կարող այդ մարջանագույնը առավի մինչև վիտամինի պակասն է դերացնում եւ ինքը զուգորդվում է սպիտակյի սեբի ցանդիկները մկքարից են եւ այլն եւ ալբումա է սկանաչով որ բարձանում աբրեն եւ դա շատ սկեսախին դա բավարար չնա թողում եւ, և մարդումդ քով չի անցնում որ ես ճակատ մուտը իսկ bunacia ն, ն նման шенկերիունը նայես ասենք Թումանյան նարմանյան խաչմերուկը որտեղ նա ես գույնը չկար որտեղ ընդք կարի չկար ես գույնի հարաբային լուսավորություն կամ արևել հարաբարավել արժավորություն ունեցող ճակատներ էին եւ երբ որ ներկեցին նույնը ինքը այրող տպավորություն թողեց արևի հետ մի քիչ շատ եղավ այ այդ սպարտացնը մի խոսքով ես ավանդական անկյունի հետ կապած ինչ որ խոսացինա Այստեղ ունենք Քոչարի, Գևոր Քոչարի արած KGB-ի հրաշալի շենքը Երևանի համայն հայրաքի շենքերից մեկը, որը ցավոք նույնպես խեղվեց։ Այստեղ է սմանը չկար, ուրեմն ապակի է հենց անկյունը։ Շկարողացան ինչ-որ լուսամուտներ նրան բռնեցին, ապակուտեղ անկյունը շարեցին, բայց ամբողջ սրահասելիքի սուր դարտաբետական արտակայունությունն էր, որ անկյունը ի տարբերություն ավանդական է, որ մեծ առաջ է հوصեցի, հա ե հա դա պեսան բացված է անքյունը այնտեղ որտեղ թվում է որ պես մեծ լարումներ լինեն բան ինքը ապակյով էլ եւ շատ արդ այսի ճակատ EPC շենքերից, աճի ներից համարվում Վաթերգրոպուսի Սեմերի հետարած 11-ի թվական նախագծնա իրականացումը 25 Փագուս գոչող գործանը, որտեղ էլի աճի ներից ակամ հենց առաջին, որ անկյունը բացվում ա, ապակով ալինում։ Սա ոնց որ հեղափոխական շեշտան նոր ժամանակների եւ ասենք եթե նույն հեղինակի վաոհաուսի շեշտը Շենկի մեքից ինքը բառացիորեն թափանցիկ է, դա նոր իդեալներ ներթափանցիկության եւ այլն։ Դրա մեջ Երևանում ունեցանք էսպիսի մի դրան արձագանք 36-տիվա հաջորդ տարին Քոչարը նստեց նույնը։ Նկուհում է շենքի դատված ունենք հրաչով Ազբեկի հիերարխի մասը ղրվի հիերարխի մի կտոր մնացել է սրանից, հետո կամ Մազմանյանի ըստ էս հանդակած սրանի շենքը ը սա ու մեն տեդիան փորոսնա եւ ցիտադելի անկյունագծային դիմասը հա ուրեմն տեսեք էլի անկյուն անկյունում ունենք ապակի, որը նոր ժամանակների նշաններ, քարիտուֆի շենքա, բայց այսպեսի արտակուստ գոն է, բայց կարողացել է կոնստրուկտիվ էլ էսի վանանել, որ անկյունը բացված է։ Այսպես մի հոյակապ չենք ելքա, որը Ուակե հրաշիշենքա Տիրան Երկանյանի կաուչուկի աշխատողների բնակեᕕ շենքը Վարտանան ցանապետության փողոցների վրա, որը ինչքան էլ աղում են, բայց իրա մայրքը միշտ այսօր կա եւ հույսով եմ ջանգել կնեմ որ դա մնա այդ շենքը։ Էլի էսպեսի անկյունով, հա։ Հա ցնենք։ Հիմա տեսեք, այդտենց անկյուններ, անկյուններում շեշտված ծավալներով սառոսստանի դեսպանատուննա, երկրորդ արևելստանությունում առած Երևան քաղաքից Յունթորեսյանի ղեկավարությամբ նույնանալ դյունթյուն վտանացում արեք շոկրի վարած այնուհետեւ ղոստատի սրախի շենքներ, բայց նրանք կոնստրուկտիվ չեն։ Ի տարբերություն ասենք Քեվին Ռոշի առածս Կոլումբսի ասպետներ կոչող շենքը, որը սայա հենց կոնստրուկցիան այս հորերը տեսնում եք պլանը պլանում որը մենք նորից մեջը ուղազիկ կոմունիկացիաներն են եւ կենտրոնը մելունի իհարկե ուրիշ ցուն ունի եւրանք հենց այսպես ասպիտական մոնումենտալ լուսամուտ սա ինքը էլի ուղակի պլաստիկ կոമ്പോզիցիա հնարքա նորից մեջը շյաներ ունենալու էս փի խոհաբակ գետնից դուրս եկող ուլուսնա քրկյան, սեփանկյանի ուրեմն գաղափարներ մետրո լույս վերելու եւ միեւի ժամանակ այս կոմունիկացիաները այս արտահայտելու յոսո մեջ էսկալատորներ են։ Սայնքել այդ դերիակնա մոնտե գոչվող համրեց որ ես շատ լավ կառուցված, ասենք 10-ը դարա միշտ դարա եվրոպական հնարավորինս բարձր մակարդակով կառուցված, նորից այդ հشتարակները, անկյունները պահում են լի միջեվաշտաներով։ Ես ունեմ կտրուկ տարբերություն դնել սրանց Կեվին Ռոշիա կապես ժամանակակից 20-րդ 69-ի թիվը 70-ի թիվը և մի կանի լույի կանի այս նույն էլեմենտի թվում է թե նույն բանն է գլան, ուրեմն գլան, հա, եւ մեջը աշյաններ են կամ երկուսն էլ երևում են, սա բրիտանական արվեստի ուրեմն թանգարանի շենքն է, սա սսսդահը։ Երկուսն էլ գլանների մեջ աշյաններ են, բայց սրանք սկզբունքորեն ուրիշ բաներ են։ Սա եթե էդ ոնց որ ավանդական միջճարտապետության մեջ այդ կոչ անգյուններն են որ ոնց մեջ աշխարհներ է դրված կանի մոտ ես արդեն արդյունցել եմ խոսել դրան ոչ մի կոնստրուկտիվ նշանակությունի ս վերախաղարկումն է երբեմն անցած գնացած այդ զորեղ նուրարի կերպանապոխումն է մետաֆորներից իհա ցինգենի շենքում ոչմե սկզունկորեն կարիք չկա սա ունենալու բացի այդ ժողովարաբանական կնիք դինելու հանգամանքից նույն է մի շենքում որը ուղղակի սա էլի այլո տեսեք կանի գործերի մեջ էլի էս մեราնդատների հիշացնող հա ինչ որ ճփով էս անկյունները ամրացված էս քարապոսիները այս մագետնա իրա որոնք դատարկ են մեզ ասում եւ համապատեք ասենք լիքը նույնիսկանի է Ֆիլադելֆիայի Մադլերիտան ուրեմն անկյունների լիքը մույթերի հետ նույն ըհնա թեման է այստեղ ուղղակի արդեն կարիք չկա այդ մեջը դիքանելու դատարկով արած նույն բանը տեսեք եթե այստեղ կանը բահում է անկյունների այդ ակորդները հա իրար կողքի դնում ավական ազատ ծո իրավ փիլադելֆիայի բիոլոգիական միջազգացության ինստիտուտի շենքում անկյունները որ արդեն 20-րդ դարի մոդեռնիզմի իննորոշ ազատ ապակուց են այստեղ եթե նայեք շանք բոլորը անկյունները ի հակադրություն այս варіанտների, ոչ մի կրող բան չունեն եւ երկար բետոնի հստակ համակարգ է, կեսոնային ցածկերով, որը միջով բոլոր էս կոմունիկացիաներն են անցնում, եմ տեսնու եք եւ անկյունները բաց են։ Սա ելի 20-րդ տարիի մոդեռն տենդենսների փայլուն դրսևորումն է։ Կանի ուրիշ ենք, հանկարծ են խոսենք մի անգամ, ուրեմն անկյուններում գլամեր ունեցող սինագոգի նախագիծը, አልբի կաթողիկե 탈չարի ազդեցությամբ արված, ուրեմն ինտերիերներն բոլոր անկյունները, ըլի էլպես ֆիքսած չեն այս մեծ բացվածքերով դղաններ են։ таны պես, եթե սա մենե հաճախ xsi դերապահում անեմ։ Շենքերը, որ ես ցենց հապճեպ արագարացում են տալի անսմե վրա, ամեն մեկը արժի երկար խոսակցություն ունենալ դրա մասին, դրանք աջակցած շատ բարձր գործեր են, ուղղակի այս ֆորմատի նպատակալ հարցոն տեսակետից հարմար է էսպես անել, արագ անցնել։ Ուրեմն, կրկին անգամ Ռոնշաննա եթե մենք մի քիչ առաջ գեին ռոշի ենքը պատկերացրինք այդ ասպետները կոնոմբիայեր 4 հա նույնա էլ ցեղ ունենք բայց սա աննկատ է շատ աննկատ է եւ դա փորձեն բացահայտել սա շատ հետաքիշ ենք հա հսովաբարպես այս ամեջ ասում են Կորբիզեն փոխվեց հեղափոխվեց դավաճանեց իր մոդեռնիստական արհitectանության արշալույսի սկզբունքների ինտրանցիոնալ եւ իոր մուտվաներ ahanam Ես ուզում եմ մի քիչ այդ ուրիշ կերպ ասել։ Դա ոչ եկավաճան է, այլ շարունակես դա առաջ գնաց։ Առաջի անգամ նա եկեցի անում, հա, լատուրից գալ, ոչ թե խնդիրները բոլորովին տես ռացիոնալիստական չեն կարող լինել, ինչպես նրա բախ շյանի այդ մենատներում կամ շենքերում։ Այստեղ մենք նորից գործ ունենք 4 այդ հիմնարար ը վերទី ուղղձիկ որը մենք կրող կոնստրուկցիաների գավաթարի հետ որից վրա ոչ թե արդեն ինչ որ թաղա նստուն կամ արան նստուն դմբեթան նստում այլ կախվում է այդ ծածկը որը եսսի նոր ժամանակներ 37 թվականի իրանց տաղավարում է ինքը իր արածից տեսել ֆիզիկապես Եվ էստեղ ուղղակի բաննահանվում է որ սանք էսպես ձևաչեն։ Ուրեմն մեկը ամենաբարձրն է, բարձրացած է, եւ ծածկը, որը թարկմանված է երկար բետոնի, արդեն բարրացի չի գահված, ուղղակի ձևն է մնում սրան։ Մեկը ամենաբարձրն է, անկյունագծով ճիշտ հակառակողում սա ցածրն է, ամենաթեսեք սրա մասին եմ խոսում, եւ սրան, սա բարձրացած է, եւ սա ազատ մանոմա եւ տակ տակն ա մնում ծասկի իսկ այս մեկը որոնք միջանկյալ ճափի են հա արանքում են ինչ-որ կարող են արտահայտել այդ ուղածիկ հնարավորությունների բարձր ծածերը միակալ կարող է հավասար լինի չէ եթե բարձրն են հավասարանում chenk ունենում բարձրը ծածերը չենք ունենում ծածերը իսկ միջանկյալը սա համում է դրվում է սա կողքը Եվ այստեղ չերկված է անկյունից, ինչպես ասացին, լուիս նարես թափանցում, հա? Էս է սկզբ սխեմանա, եւ որபிսի մի քիչ հիմնավորեմ ասածած, որ :, դարանակ չտվա, ես ուզում եմ հիշացնել նրա հետևորդի, եթե չասենք աշակերտի, Օսկար Նիմերի 59-րդ թվին մի քիչ ավելի ուշ արված Բրազիլայում էս եկեղեցին, որտեղ էս գրող էլեմենտները շատ հստակ են։ Այդտենս սեղ բալշի որ հենց նրանք են գրում որովհետև իրականում ֆիզիկապես նրանք չեն գրում բայց նաև իմաստային տեսակներից իսկ այստեղ բացահայտ էս երեք բաուխ հոգազիկները паում են վրանիպես կահված ցասկը սա սրա պարս ավելի ավելի ամիչական ասեմ ավելի միամիքի մի ասեմ ինձ հսկով դրսևորումնա Հսնունի սկզբունքնա վրանը մոնումենտալացված ուրեմն բետոնի ճարտարապետcyan վերածած, հա? Եվ այս նկարները, որ տեսնենք, այս ծավալների ներսն ներս են, ներսիցներն ու են։ Ուրեմն, սա ամենամեծի, հսրան ներսնա, որտեղ տակ առանձին աղօթքներաններ են, եւ եստեղից ուրեմն լույսը ներկա է, այս է, ես կսում եք կարմիր մեկը կապույտ եւ ակտիվ է լույսը ներթափանցման ներս այս այս ընդհանրապես որ անկյունը ինչ որ տեկտոնիկ կառուցողական սկզբունքից վերածվում է ղեռալիստական կերպար ստեղծելու համար ազատված արդեն։ Տրանկ պարզա որ այս սա այս տանինքը ներսում փոքրիկ սյուներ ունի դրա վրա կանգնած բան, բայց այս էլեմենտները դառնում են ոնց որ արխայիկ 돌մենների ինչ որ առնացումներ կամ Եթե նոր ժամանակներ է շոկին ավերի այդ ոթապողցյան սարկերիպես պլաներ մի խոսքով ելի խոսքը գնում է անկյունների հետ խաղի մասին որ բավական խորամանկ եւ հետաքրքիր տարբերակով ասեմ այստեղ եթե մինչ առաջ կերեն ռոշենք նայում սա ավելի ըհ հանա ումս ասեմ սկզբունքային դենսո դանգի ճապոնացի այս խոշոր մետրի ուրեմն վանա կոֆույում ինֆորմացիոն կենտրոնն է որը էլի սյուներ քյուլիի տարբերությունը ցույց է տալիս շոգը វិញ այդ կրոր բանայ որոնք կարկասային ուղակի կողքից դրած է իսկ սա հենց ինքը գրող կոնստրուկցիան են այդ գլանները որոնց մեջ շլիֆտեր աշյաններ ինչպես տեսնենք պլանի մեջ եւ միհատել առանձին նիշ ունի ըհ սա ու դեմ հաղորթող կենտրոնն է։ Ինչն է կարևոր այն է, որ էս էլեմենտն է, որից կոնսոլով էսպես կախվածը ցավալները, էս իր հatakagisն է տեսնում եք կլանը իր ներքին հաղորդակցման միջոցներով եւ այդ օգտագալ մակերեսները որ կբացան։ Որոշակի sense macho-ի դեր հզոր ստրուկտուրա է նա այդ բանը արեց նաեւ Սկոպիայում Սկոպիայում Մակեդոնիայում խոշոր երկրաչարիշան է իշանք եւ ընդաղ մը ցույց հեղա որտեղ տանգ են massac's եւ նրա արած առաջարկը որ առաջ չկարուսվեց չնայած բայց մեծ տպավորություն թողեց հետագա զարգացումների համար Բալկաններում հատկապես Մակեդոնիայի այդ թաղակում այս եղունենք որնեմն մետաբոլիզմը շատ գտնենինք մետաբոլիստեր եւ դա ի՞նչ է մետաբոլիստները նա քեին կար չհիշեսնեմ որոնք ֆունկցիոնալիզմը հաղթահարելու փորձ արեցին կուտակե մետաբոլիստների այդ կարեւոր հեղինակներից նախորդ ցերունդը տանգեի նա ասում էր որ պետք է լինեն ուրեմն հարատեվ մասեշենքում մեծակամ mass-եր եւ վաղանցուք հեշտ փոխվող mass-եր եւ ուրեմն առա տահիսոզակին այդ մետաբոլիստները եւ տեսնում ենք բավական նման լուսումներ ունի կոնստրուկցիա, կոմունիկացիա իրար հետ եւ դրանցից կպած կախված ուրեմն օգտակար մակերեսներ ասենք ճապոնիայում այնտեղ շատ նախանձելի իճակը վարպետների մոտ սովորում են հաջորդ սերունդի վարպետները եւ այտենց չորս սերունդ կա, որոնց մեկը մեկի մեկ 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 մոտ ողակի աշխատել սովորել, հա, Yerevan-ի վիճակա եւ այդ տрадиցիաները շարունակում են։ Ուրեմն սա մեծ ագրին է լի վարպետներից, այս շարունակակից այսօր կենթանի, ուրեմն Toyo Ito-ի մեջտեղ կան։ Տեսեք, այստեղ արդեն սա հաթակագիցն է այստեղ տեսնում եք։ Ուրեմն արդեն նկատում եք, որ կա անկյուններում, բայց ցանկ նաև միջանկյալ դիրքերն ընդ գրում եւ կարողա ընդհանրապես անկյունում չդրսեւորվեն։ Այս շենքում ով իր դեպքում անկյուններում է կա, ներսում է կա եւ ծածկը այտենս կեսոնային բանափակ ներսից իերում, եւ ցանկ թափանցիկ են այս ծավալները, որոնք ամբողջ շենքով բարձանում իշիմեն եւ դրանց մեջով եւ լուսնա գնում եւ լիֆտերը եւ, և, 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 և շատ տպավորիչ ցենքա, որտեղ ամբողջ ցենքը դա մի կոնստրուկտիվ համակարգ է, այտեն շատ հստակ pars կառուցողական։ Այստեղ դրակող կդրուածա նման գաղափար, այս վերտիկալ օրանները Stephen Holly mode, այս ներինտերիերում դեսնեքսենս ոսկորների պես լույսը ներս են մերում, այսա, սա փաբալի ներս բայց ça ավելի այդպես հուզարապ մանա կան նրանք որովհետեւ այդ աշխատող կոնստրուկցիան հենց ինքնն է իսկ Ստիվեն Հոլիմոդը դա ավելի մետաֆիզիկտյան դուիցի սյուներ են հաջորդ գործը որ շարունակում է Տոյոյի տոյի մեդիատեկանից բոլորին հայտնել օպերայի շենքն է որը տայչունգում, ասենք ไต้หวันում, որտեղ ոչ միայն վերտիկալներն են այդ խողովակաձև այդ անկյունները որ եկան դարան խառնվածի մեջ, այլ եւ հորիզոնականն է, ոնց որ տանկի մոտ է, ասանք հերոսականերության այդ համակարգը, սա ամբողջ շենքը մի հատ ոնց որ նյուտրինի։ Ինքը նորից ամուչական կոնստրուկցիա նա հաղթելա կոնկուրսում ժամանակային ցնցող շենքա եւ բոլորովին այ շանջի տեսնում եք Ինքը ըստ ըսելու զարգանում, ըստ է այլ պլանը։ Տեսեք, եթե մեդիատիկայում մենք անկյուններում ունենք այդ անկյունիմց են, չէ՞, են խոսում։ Էստեղ արդեն ինքը ազատ իշխանություն ունի եւ կտրված աճակատով։ Հետարքիրա, որ իրա սկզբում այնպես է, որ ինքը դնում է տեկտոնիկ համակարգը եւ ճակատը ստացվում է այն պատճառով, որ դա կտրված է։ Ուղղակի էլ համակարգը կարող է զարգանալ։ Որքե առանձին տես հասկացողություն չկա ճակատի։ Ճակատը դա ուղղակի այդ ոնց որ զարգացումների հաույթ է։ Ուղիղ։ Եվ դա շատ հետաքրիր է։ Սա նույնպես ճապոնական հանամիտորի մշակութային կենտրոնն է, ԲՈՈ ճարտարպետական հարեստանոսն արելի, տեսնու եք նույն ատագաղձային սկզբունքը այստեղ ճակատում էլ կարող եք նկատել, եւ սա էլ ոնց որ մենք չարաչ տեսանք մեդիատեկայի այդ վերտիկալ լույսի սյուների մաս են ասում։ Այս կողքը ըստ էստը տեսակ դարիջն է, չես։ Այս օպերացիան դրսից է, որը ասում է հիջակալ՝ ուղակի բաժանում է այս համակարգը, այս համակարգը կտրում է եւ ունենք այսենց հետարկիչակալ, այ այն երկsin տարածությունն է, այսօքը այ դարիջն է եւ այլն։ Հիմա տեսեք, մենք կամած կամած այդ անկյունի այդ բլոկները մեզmost վերացվածին ազատ լողացող էլեմենտների, հա, արդեն սպարտադիչի անկյունմանը այդ տեխնոլոգիաների զարգացումն այժմ ինժեներական արվեստի մակարդակը, բայց միան հետ ցանկ եւ նորից առաջ, ցանկ անկյան հետ կապված։ Ուրեմն սա Պարթենոնի ավերակների ֆոտոյա։ Ես այն չեմ դրը, որտեղ այստեղ 9 աշխարում այդ անկյան խնդիր կա։ Նույնիսկ դորիկ այս ցունաշարի դոնիկ օրդերի պարագայում նույնիսկ կոնֆլիկտ կա անկյունի։ Նախ ասենք, հիշենք, որ ցայրի ցուները, անկյունային ցուները մի փոքր ավելի տանձր են ավելի մեծ են ռադիուսով, քան թե հերթական ցուները դա երկու պատճառ ունի մեկը դա վրացնեմ որ անկյուն վրա հանգում է մեծ լարումներ եւ այլն այնտեղ քաշության խնդիր կա եւ դա հামার պետք է ավելի թանձ լինեն։ Միուսը որ քանի որ այս մի մեշերեսները եթե ավերակ չներ այստեղ մուտ կդներ, չե։ Հրան կընդնում են մուտ ֆոնի վրա, իսկ անկյունային սյուները լույսի մեջ են։ Լույսի ինտերֆերենցիայի պատճառով որս նվակ հասած նման դրանց հասցնում մաշված ոնց մաշում ալույսը ոնց է թե բավորությունը վիզուալ էֆեկտ է այն որ ինքա հալվելա դառնալ մի քիչ հաստ դարձան հերթական սյուների հետ համադրելի բացի դա եթե նույնիսկ այս նկարի վրա էր ես մա որ ես ծայրի սյուները ավելի մոտ են քան դա հերթական սյուները շատ չէ բայց ծայրի սյուները ավելի մոտ են Եվ դա էլ պատի առունի, որտեղ այս դորիական համակարգում մենք ունենք այսպես կոչված տրիգլիֆների եւ մետոբների շարք ֆրիզի մեջ։ Եվ եթե սրանք դնում եք սյուների առանցքով եւ մի հատ էլ մեջտեղը այս տրիգլիֆները։ Ծայլինը, եթե դնենք սյունի արը առանցքով, այստեղ ճապերը կփոխվի, մետոբի ճապը կփոխվի դրա դե համար երկու լուծում կա այդ կոնֆլիկտին արխաիկ քենքերում ավելի սյունը բաժանել հավասար քայլով մետոբնեին լայնանում մինչև վերջի տրիգլիֆը իսկ հետագայում դասիկ օնակ բաթենում դասական շրջանում արդեն վերջի սյունն էին մոտիկ դնում որ, որ որը այս հնարավորությունը տալի մետոբները հավասարաներ եւ ի տարբերություն ասենք հռոմեական մտածման այս հարցերին նրանք փորձում են ճակատա հավասարանել իսկ բաները հույները անկյունով նայելիս պետք է սիմետրիանային փորձը բայլ դա գնա երբեմն ասում են որ մեն անկյուն կոնֆլիկտի դեց հասկացողությունը ուրեմն եւ բացի այդ որ հաս են այս ուները եւ մոտ են ուրեմն նրանք նաեւ թեք են ինչպես բոլոր ուները բայց նրանք ամենաթեքն են ի որը տալիս է այդ ամբողջականության, այս այդ ամբողջականության բանը եւ Շենքը վիզուալ խախտումներից ազատում է։ Ինքը ինչպես էս գիտեք, էս Շենքերը օպտոմագիզայն Շենքեր են ու ուղիղ գծեր են, բայց ոչ մի ուղիղ գծի մեջ չկա։ Եվ ուրեմն էս ինքը, որի վրան նստում են, եւ այս հանդապլեմենտը, այս բոլորը կորեն դա հայտնի բաներ են։ Են ես, ես, հա, մարմնի, եվ սյուների ընտազիսները, այս կորուսունները, հա, իրենց մարմնի կորուսունները կոմպենսացնում են իրանց թեքությունը եւ դրա պատճառով այդքան չի երևում։ Այսինքն աշխատում է մեզ էֆեկտը դրա։ Էստեղ դրել եմ կանին կարը, ակրոպոլիսի այս նույն բանը եւ կորբիզեի դա ինչ araçը արածը ու ժամանակալեն կանը շատ ոնց որ քայլումա կորբիզեի вот на այդ դերով տեսնում աշատ նման բան, իհարկե որ բիզենա է տեսնում։ Իհարկե չի նշվում ունը, եւ այստեղ ցանոնալի բանկա ցիտատ կա, որտեղ ասում է, որ ես propylaeus-tus kalos կամ akropolis-ը գտնվելուց հասկացա, որ սյունը դա մութ պալո շերտնա, հետո լուիսի շերտ, հետո մութ շերտ, լուիսի շերտ, եւ այդ հերթականությունն է։ Ես մի քիչ ეს ეს განსურგანի հוקելიეთმა խաղալով ուսունցիս 20-րդ դարի շարգասունները, որոնք բոլորովին հակარակបានն ասում, ეს առաջինը իհրեի օտոյի араცის կանի շենքում այդտենցենք որ կրող կոնստրուկցիայի մեջով է լույսը գալի։ Սա զահ հալիդի կրկնածն է նույն բանի, սա մոսկվայի մետրոպոլիտենում է ընձբանկա, այսինքն լույսը ոչ թե հերթագա էլսյունի վերտիկալ կոնստրուկցիայից, այլ միջով անցածներ։ Սա նույնպես հալիդի է, այսքան ժամանակները նորման փոստերան, փոստերին հուզում է թեման իհ իսկ այս առաջին նկարը ավելի շուտ նկարա սա տերանի նկա նկա է իտալացի այն շատ թերապետի ճուզեպե տերանի դրախտի սյուներն են գիտեք տերանին ունի դանտենեումը սկոչած շենքը որը չի կառուցվել որտեղ ինքը դանթեի այդ ասած այն կատագերկության ը թեմայով է արել, բայց ոչ իլուստրատիվ։ Այնտեղ չկա ոչ այդ բարույրները, ոչ վան, բայց կա այս դրախտը, որտեղ սյուները՝ ի տարբերություն դժողքի, թափանցիկ են եւ լուսագի։ Էս լոկի անքյունի մասին սյուներից ինչ-ի շեղվել ենք անքյունի մասին ըստ դասականը։ Սա հաջորդում է անքյունը ներսից, այսինքն ներս գնացող անքյունը՝ դա հիմնականում վերացնդի շրջանի էլի այս դասական համարվող հորակեի իմաստով նշանակության իմաստով ենք ենեն այդ ներքին բակերն են լորանջիո նո լաուրանյայ ասենք պալացի դուկալեն մանտուայում եւ այլնի բան են հետո մյուս երինակներ որտեղացեն անկյունը ներսի ասենք բրամանտեի մոտ ենք ինչ ու իշլիցումալ հետո պալացիոն ունի էլի արտակին բայց ցենս զիգվացիոների ես չեմ ուզեմ դրա վրա երկար խոսել որովհետեւ <ETZ> եթե ինչ-որ մեկը تنس բան ու զնի ինքը ժամանակաբրեպա եւ չգիտեմ ինչ չափի ջանկերプチ գործածերի որ մոտ եդ, բարծր, որ են այդ բարձր օրինակներին այդ մեշակույտին անկեմն ուրեմն հետագա գործերը որ նայենք անկյան sense արդեն էքսպրեսիվ հարույթներ են այստեղ դուք տեսնում եք ուրեմն լոս անջելեսում այդ հայտի կոնցերտային դալիջի հարավանցյան դուլեր սկոֆիդոյի արած սցասրահ որտեղ անկյունները ընդհանրապես կտրված են հողից ոչ այն արեպտեկտոնիկ ինչོས་ ամրացնող մանե չեն այլ բացը ու այս բոլոր օրինակները որ հետագայում ցույց են տալու կարծեմ մեծ մասը գոնե այդ անկյունը տրծնելու սկզբոն քո այլ բաց որը շատ մեծ տարածում ստացավ ժամանակակից արտարածյան մեծալիբեսկինդի Ուրեմն, араստանգարաննա որ մի քիչ նախորդ անգամ քոսիան կույնագծային հապույտունի դեպի վերև գնացող ամֆիթատրոն եւ ուրեմն Համերլարսենի, Արած Շմիտի, Արած Շենկերնին են, մի խոսքով շատ կա այս օրինակ բանից շատ սիրված թեմա է ըը ՄՀԴԲ ուրեմն կտրած ɑնկյունները Տակից եւ ին վերևից Սամոսկոյի մնախապետսվոխ շենքները որտեն մարդային ահագին առաջացել է ֆինանսառությունը ըը տեղի business կենտրոնը օմայարած օման ռեմպուլասի եկակալությամ շատ ինչ որ տարված է այս թեմաներով ɑնկյունները հատելու ուրեմն սա այլի ՄՀԴԲ արած փոզնանում Հայաստանի որը մենք ցանկավոր են սենսացիոն զավ էստերի ստակյան կունակ դասը սերևեւի սա գանկ կոչված ճարտարապետական արվեստանոցի աշտարակներից է։ Սա ուրեմն այն ճինական էթ հայտնի ֆիրմայի մադի արած հյուրանոցն է կոնրաթոռանոսն, որտեղ տեսնում եք այն ավելի օրգանական լուսումով անկյունը, եթե դրաცა հարտածա ը հոստերը նույնպես անդրադառնում է դրան էլ օպսայ շենքի գլխամասը այստեղ ընդհանապես էս մեկ ինչ հսկական կոնսոլա որ ղանքյունները լերի բաց անկյան կողմից սա ոնց որ մուսկուներ ցույց տալու նման մի բան է դառել որ ինչ կոնստրուկտիվ հզորություն շինարական հնարավորություններ ունի համապատասխան ես էլ ցանց առունները չեմ տալ, tesek բոլորում այդ թեման է համապատասխան ես անկյունը հատելու սա թատրոնն է այսwidehat tarkir eli անկյունը բաց մի խոսքով սա այլի օմայի արած բանն է շենքերից անկյունը կրծած ուղակի MRV-ի այլնույն զարգացումները հա այստեղ տեսնում ենք մեր հայկական սովետական աշխի ժանը ավելի շեժանի 85 թվին իրականացված այրոպորտն է հարավային որը կարծեմ հրաշալի գործ է եւ շատ կարևոր ունի ավելի ջերմ վերաբերմունքի իման դարձելա ռազմական ուրեմն ոթանավակայան։ Տեսեք, այստեղ էլ համակարգը ողակյան կնագծով, եթե քարոքսի պատկերը ասենք, իրանք կտրած է լերիվ եւ այդ անքան թեման թրիչքի հետ կա փոխ երկար քի շատ շատ քննարկի գործ է եւ ներսն է շատ քննարկել։ Ես հույս ունեմ որ ինքը կհնասվի սենանք ուրեմն սնույտ այլ արած քաղաքացիներն են կանադայում տորոնտոյում տեսեք այլ անկյունները ցրած եւ այդտեղից մուտք գործ սա նույնպես սնույտ այլ արած գործն անկյունների վրա այլ բարձր ցուցակա դատարկ այսպես տեսնու եք տադաոնդոյ երբ հերթական ճապոնական այդ շելի բարբիտնից տադաոնդոյ առաջ Աբու Դաբիի թանգարաններ, բազմաթիպ թանգարաններից, որ արայական ֆիլիալներ դիտելնային, ուրեմն տեսնե եք, ի վերսի մեծ թափով կտրված կա արել դադավանդոն, որ ջուր անցնման այս նավականը կարել تاکով, էլի անգլան թեմայի հետ կապված։ Սա էլի Կենգոկու մայի ճակունացի է խոշորվարպետի շոտբանդիայի մարած թանգարաննա դու դեմուզեմ, հա։ Ա, որը նույնպես այն քունների իվանա արդեն ջերի վրա հայասուխտ ընցիշ ռելիքտային նավի պահպանության թողում իսկ սրանք արդեն կուրտայի, կուրտային որտեղ ես հատ자치ակ կուրտային պաշամքային շենքերին է մանդրանում սա եկեղեցիներ են տեսեք որոնք արդեն սկզբունկորեն ի հակադրություն ցույց տված հանդական հատակագծերի կամ կդրվածների անկյունները բոլորը թրծերած են դեպի վեր են գնում եւ մի անկյունը որտեղ ամենաբարձրն է երբ ուրեմն խորաննա այս հատակագծին ասենք ամբողջ զարգացումը անկյունագծային եւ բնականաբար անկյունները շատ կարեւոր դեր են ստանում ես մենք մտածում այսինքն անքյուն, անքյուն որ, որ ասենք ներօսեն dans kataki ձեβολ ասեմ Ռուսիայի հարագից որ կոնսոլացիա եթե միローブ վերանանք մեր ավանդույթը կամ կերպարը պահելու այդ անհանգստությունից որը հասկանալի է եւ գուցե եւ կարեւորը եթե ՍՊՍ մի կոմպոզիցիա բարելացնենք յոկե ուրեմն Ռուսիայի հետ շարունակություն կներ են դեղ եւ դա դներ մի մեծ կոմպլեքս բայց գուցե որը կհակասի որոշ բաների իմ իջայլով ցավով պጃլսեմ որ արդեն այսօր ակնհայտა որ, եկեղեցին, երևալ, ու, ենպես, որ, երևալ, որ այդ եկեղեցին հրաապարագից չի երևալու իսկ նաթեղ ընտրվածը այնպես որ հրաապարագից երևար որտեվ այդ 33-րդ գոչված այդ ֆիրդուստավ մասի ընկերներն դրի փակելու են այլ մեր հետեւականությամբ այդպես վկայություննա որ մի բան անում են հետո մորալմեն դրա մասին եւ ջնջում են, դրեմ են, դրեմ են Ահա այստեղ տեսնում եք Աշոտ Աলেকզանյանի նախագծած ուրեմն Հյուսային Արարցքի Եզրապած գողի մեջ կտրած անկյունները, որը ինժեներական շատ մեծ հետաքրություն ունեցող վաներեն Ալդո Ռոսիի անկյուններն են, են տեսեք, ելի կտրված Թոմատի Патаյինշենկա, բայց իհարկե Патаյին չի որտեսյուների վրա, եւ անկյունները բացված, սա վերևից, ստակից հարդարոսի ուրիշ անկյունային այսպես ինչ-որ էստեղ բացվածներով անով շենքեր են եւ զարմանալի ինժեներական տեսակետից իշխող եր խիզախ բաներ կանադայում բնակելի շենք բիգի հա բայց engelsk կատարmam isa իր հին գործից է միтепքում անկյունը իջած բացվում այս ներքին բակը տեսանովստան դե մի տեփ կոնտակիցսը բացում տեսնում ենք նորից ա, ա, անկյան թեմայի, այսպես ի խաղարկում թանգարանային շենք որ ամբողջն է արված այդպես ինքը կորպուսը ճակատից եթե նայեք լրիվ թեկա եւ անկ անկյունից է աշխատում ամբողջովին ներսս բաց։ ես այլ այդ ես ան կարնա այս նիշենքի այստեղից սրան մասին մի քիչ դժվարն է process-ը, լապտնել ու չարտար գետները խոսան ինժեներները, որովհետեւ որ այդպես սահող սյուներ հասկացողությունը կա, այս սյուները գալիս են երբ տակը ոչինչ կա, եւ դա գալիս է ընդհանուր հատակագծի պահանջներից, այսպես սիբանա արի, բայց այս հերոսությունը հնարավորա որտեւս ցարի կյուղի պես ինչ որ կոնստրուկցիա է, որից աճում են այդ վերտիկալ գրող կոնստրուկցիաները եւ բացի դրանից կապված աշենքը զկ կարողացել է հարգել այն անգամ, երբ սյուսանկյան ուղությամբ եւ կարողացել են, են ստանալ այսպես մի բան։ Այերև նորից վերադառնում ենք Ռեմկոլասին, Օմային, իր այդ այն դպետական ֆիրմային։ Այստեղ տեսնում եք ամենահանգուցմներից ամ մեկը Չինայում CCTV այդ հռոստանգերյան Շենքը է็มբլեմատիկ որ նորից ճատագիտական տեսակից շատ համարցակ բանն է եւ ես վրայի գծերը տես ու, որ տեսնու եք դրան կոնստրուկտիվ իրանց հետո ունեն կոնստրուկտիվ համապատասխան ուրեմն ինքնաթեքստ ասենք երկու գրադարաններ են ուրեմն մեկը կաթարում, այլ ամբողջ շենքի այս անկյունագծային այս զարգացման անկյունները բացասելած մյուսը այս միսնա Քինաստանում ուրեմն Էլի գրադարանային շենքը, Էլի անկյունային շարգացումը, Բերլինի շենքը, տեսեք, սա եւս եւ անկյունային զարգացումն, Բերլինի շենքը, տեսեք, սա կտրած եւ անկնագծով էս միսը հուսանք կտրած։ Մի խոսքով, էս ռադիկալ այս ընկերության շատ հոգեորոված է, այս ժամանակի տեխնոլոգիայի ծուլտված է, էս էլոսական ժեստով անկյունը դրցնելու վերասնելու, հա հս ս երևի ցանով, βέρջացենք, սա կոլումբիայի բոսի հրապարակում նյու յորքում մենհատնում, որը մն նորման փոստերի առաջ շենքնա, հերց տաուրը քոչված է սերսի հայնի շենքի վրա զարգացումը արել, ներսում լերի բաս տողներով գրեթե տարածությունը, եւ այստեղ էս դիագրիդները, էս թե կոնստրուկտիվ համակարգը հնարավորություն են տվել անկյունուն ճունենալ վերտիկալ կամ ещё конструкция Զահադիի ֆանտազիաներն են։ Զահադիի ստեղծած կառուցականքյունի զբակсվում է Լիբեսկենդես, այնական ծևի հետ։ Մի խոսքով Զահադիի ու դեմեն Մակաոյ հյուրանոցի, էլի արտածներ են այենք եկեք 20-ով անցնենք հիմա հասկացումն է շատ կան եւ որոնք չեն հանգում ուղղակի հորիզոնական պլանում լուսման կամ վերտիկալ հարցությանը դինար արស្ցունքային հարցություններով չեն համանապակում այլ ավելի բարդ անձուններ են այսքանով էս էր հանդիպում այդ սերբակինք